տարին Լեոնիդ Ազգալդյանի անունը կրող դպրոցի 9-ի Ա դասարանը այսպես է դիմավորում դասղեկին։ Դասապրոցեսի ընթացքն էլ սովորականի նման չէ։ Դասարանում վերջին զանգյան փորձեր ու ավարտական դրամատրություն է։ Դասարանից տեղափոխվում ենք դահլիճ, անելիքները շատ են, ժամանակը սուղ։ 9-ի Ա-ի աշակերտները համախմբվել են վերջին անգամ հանդիպելու սիրելի դպրոցի բեմում։ Ամենալավ հիշողությունը հենց այդ վերջին զանգի փորձը։ Այնքան էլ ուրախ չեմ դպրոց ավարտելու համար, որովհետև շատ կկարոտեմ ընկերներիս եւ ուսուցիչներին։ Չէ, ուզեի ավարտեի, որ այս 12 տարինը ստես սովորենք, երևի ավելի լավ կլիներ մեր համար։ Բայց անկախ ցանկությունից վերջին զանգը մի օր հնչում է, թողնելով դպրոցական օրերի անհոգ հուշերն ու անմոռանալի պահերը։ Տանում ենք գիտելիքներ մեզ հետ, որը մեզ տվել են մեր ուսուցիչները։ Ընկերներս, ընկերասությունը։ Դասարանով անթա դուրս են գալի մանգալու, քաղաքից դուրս թանգարաններ, ուսուցիչների հետ, մեր դասեր ընկեր Գալստյանի հետ, շատ հաճելի է էլի այդ ամեն ինչը հիշելը հետագայում։ Հենց ուսուցիչները եւ իմ ընկերները շատ եմ սիրում իրենց։ Ի դեպ, Էրիկը Լեոնիդ Ազգալդյանի դպրոցից դուրս է եկել 5-րդ դասարանից, տեղափոխվելով հայ-չինական, ապա ֆիզմաթ դպրոց, սակայն այսօր եկել է վերջին զանգը նշելու սիրելի դասարանի հետ։ Ամենաշատը կապված եմ եղել այս դպրոցի հետ։ Շատ բան եմ ինձ հետ տարել, շատ հերոսների եմ սկսել ճանաչել, դարձել եմ ավելի հայրենասեր այս դպրոցի շնորհիվ։ Վերջին զանգից հետո Էրիկը կշարունակի ուսումը դպրոցում, պարապում է չինարեն, ապագա ինժեները որոշել է բարձրագույն կրթություն ստանալ Չինաստանում։ Ի դեպ, այս դասարանի աշակերտներից շատերն արդեն ունեն մասնագիտական կողմնորոշում։ Բավականաբար գնալու եմ քոլեջ, Շողի քոլեջ, որտեղ կշարունակեմ ուսումս եւ կդառնամ հաշվապահ։ Ուզում եմ դառնալ գիդ, զբաղվել տուրիզմով, գնում եմ ֆրանսիական քոլեջ, հետո կամ ֆրանսիական համալսարան կամ ամերիկյան։ Միանգամայն այլ է Սոնայի որոշումը, ով ընտրել է ռազմական ոլորտը։ Ուզում եմ ընդունել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան որպես դիպուկահար, ինձ դպրոցից բացի նաև ռազմական ռազմահայրենասիրական դպրոցում սովորելուց եմ ստացել այդ կրթությունը Պոգա։ Ամեն ինչից հետո որոշեցի, որ կյանքս պիտնեմ վիրեմ հայրենիքիս։ Դպրոցական անհոգ օրերի, կարևոր գիտելիքների և լավ ընկերների հետ միասին աշակերտները մեծ կյանք են գնում, տանելով նաև ուսուցիչների կարևոր խորհուրդները։ Ինչքան էլ քեզ վիրավորեմ, փնովենք քո ինչ-որ քայլի համար, քո ինչ-որ արարքի համար, որը դու ճիշտ ես համարում, պետք չի նայել ուրիշներին, պետք չի լսել ուրիշների կարծիքը քո արտաքինի վերաբերյալ, քո մտածելակերպի վերաբերյալ, ու պետք է անընդհատ գնաս առաջ։ Գնաս առաջ ու չնես այդ սխալը, որ նորից էլի կրկնվի։ Այսպես երկու պարով, հույզերով ու նոր սպասելիքներով, փորձերով ու նախապատրաստական աշխատանքներով աշակերտները փակում են սիրելի դպրոցի դուռը, կյանքի նոր փուլում նոր ուղիներ բացահայտելու և արժանապատիվ քաղաքացի դառնալու ակնկալիքով։ Աննա Գարեգինյան, Աշոտ Գասպարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Ի դեպ, տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։